senseless stuff. Եվ ավիացիա աշխատել եւ ռմբակոծել են տարբեր դրամաչափի զենքերով եւ ականանետերով եւ հրանոթներով, ամեն տեսակի զենքերով։ Դիվերսիոն խումբ մտել էր վերևի մասից եւ ճիշտն ասած բոլորս դուրս ենք եկել մեկ մարդու նման կանգնեցրել, հրաձգություններ ա եղել, զոհեր վիրավորներ ունենք եւ հակառակորդի կողմից եւ մեր կողմից, որ դեպքում կանգնեցրել եք։ Զոհվել են 5 քաղաքացի։ Դա տեղի ունեցել դիվերսիայի ընթացքում, մայր ու երեխա եւ ևս 3 քաղաքացի։